Կոսմիկ տարբեր երկրների իրանց ապրավելության մասին իրանք ողակալում են իրանց ծրագրեր իրականացնեն, որտեղ ուզում են, որտեղ ուզոր, ու այդ ընդ ժամանակահատվածին խոսք էսօր վայրավիճակում մի հատ երկիր, մի հատ ազգ, մենք ինչի համար են ուզում, ինչի մտքերով են ուզում, մենք հետո հարմատաբար օրինակներ ենք բերում մեր այն պատմական հաղթանակներից, որոնք մենք որոշ շնորհիվ մենք գոյատևել ու միջևորս էլ կան որպես հայացք, որպես պետություն, չէ՞։ Մենք այդ մարդկանց, այդ ազնավորությունների, ով բերել է այդ հաղթանակները, ով կարողացել է ազգի մեջ այդ արթնացնի այդ ազգասիրական, այդ հայրենասիրական, այդ նվիրվել գործողությունները, այս ցանր ժամանակահատվածում, այս տասնյակ տարիների ընթացքում այն հզոր հաղթանակից հետո Արցախում, որ Արցախը վշակագրեց իր անկախությունը, դրանից հետո տասնյակ տարիներ անցավ, ու տասնյակ տարիներից հետո ծնվեց մի հատ ավազակ, ու ես ասեմ, որ նոր պարոնակության ասում է, բերին ինք չէ կա, բերին մի ավազակին հասցրին ես իմիկվա օրը, մենք բոլորս գիտակցով, լավ հեռատեսցուլով, պատմական է դաժան ճանապարհները անցած, մենք այդ ժամանակահատվածում դրամասին գիտեինք, թե եկավ դրամ, հետո իմացանք դրամասին։ Արդեն ձավով բացեն։ Մեր քննարկման մասին եմ ասում, հա։ Որովհետև տարբեր ժամանակահատվածներում, ես գիտեմ, թե ներկա մարդկանցից, այդ ժամանակահատվածներում իրանք եղել են իշխանության ոսքի ներկայացուցիչներ, թե հանրապես դուք էլ մի ժամանակ եղել եք բանակի հետ կապված մոմենտները, որ դուք իրոք չէիք գիտակցում, որ այն ժամանակ, որ այս ձեր իմաց գալով, սա միանգամից չեկավ, չէ, ինչու մենք չդիմադրեցինք, ինչու մենք խոսք չունձոտեցինք, այդ ռազմական խոսքի ոլորտի մասին եմ ասում, որ մենք դեր համար այսօրվա իրավիճակից հետո կամ դասարն է, կամ գոնե սխալները բաշխտորը, հա, քաղաքական առումով ես ինչ եմ ուզում ասել, ժողով ես Արցախում լինելու ժամանակ, ես միշտ ես խոսքել եմ, մենք եթե անկեղ չմենք, մենք ոչ մի չեն կարող ասել, ես Արցախում գտնվելու ժամանակ, Արցախ իշխանությունը, արցախցի լինելով, ինք առաջի դավաճանն ա եղել, որ փողի զոհագնացել, որ հասարակությանը չի ներկայացրել, ինչ հակադարում, ինչ հասպասվում, որ հասարակության ընթացքում, բայց ոչ թե ասում եմ ես իրաց քննադատելով ինչ-որ, որտեղից են ծնվում ես մարդիկը, որ ժամանակի ընթացքում մեր ազգին, մեր ժողովրդին բերում են, հասցնում մի հատ աղետի, որ մենք ամեն անգամ սենց հավաքվելով, թե քննարկելով, թե մտահոգություններով, թե բազմահազար զոհեր տալով, թե հայրենիքի որոշտի վնասին, ինչ մենք որ հակառակ կողմից մեր ասենք, հակառակ կողմից մեր աշխատենք, հակառակ կողմից ընդդեմ այդ որ ասում է այդ կենտրոններին, ընդդեմ որ ասում է այն ավազակներին, որոնք դրանց հետ համագործակցում են, ու ես ձեզ ասեմ մի հատ բան, այդ կենտրոնները, որ աշխատում են մի տարածքում, դրանք կա հակառակ կենտրոնները, որ աշխատում են այդ տարածքում հակառակ գործողության պրոցեսեր, չէ՞, ու տենց այն։ Մենք խիչ ենք այդ կենտրոնների ուղությունների վրա աշխատելով, Ռուսաստանին օրինակ ենք բերում, ինչ ես ուզում Ռուսաստան, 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 այդ Ռուսաստանը ինչ մեղք ունի, որ մենք որպես ազգ, որ մենք որպես ղեկավարներ, որ մենք որպես ուժ, ստեղ ինչ չեն ներկայացնում, գերպետություն անա, նա պիտի տեսնա, չէ ում հետա գործ բռնում, նա լուրջության, եթե մի Փաշինյանի հետ էս Նիգաձյայի հետ ինչ-որ խոսակցություն անում, երկու ժամից հետո Ադրբեջանից զանգում են Ռուսաստան, ասում են տես բան մի արեք, այդ մարդը ում հետ գործա, ում հետ աշխատի, ինչ ազնավորության հետո, զարմանում եմ, եթե մենք այսքան գիտակցող խելոք ազգ ենք, այս հիմարը ոնց եկավ դառան մեր երկրի գլուխ, հիմ երկրակն ընկած ամենձևի մտածում, ոնց, մենք խելոք ամենձևի թերատեսություն եք նկարագրում, ամենձևի սխալներով, պատմության մեջ բոլոր դավաճանական այս հենց ազնավորություններն այն եկել գլուխ, թե իշխանության, թե ինչ-որ մի հատ որոշման պահի որպես ներկայացուցիչ ու գնացել է հակառակ պրոցեսները, մենք չխիչ ենք կարող մեր հաղթանակները պահպանենք, այդ հզոր 30 տարի մենք հպարտ որոշման ենք եկել,
եկած 2-3 հեկտարի Ալիևը երբ օրվանից սկսեց խոսելը։ Հենց էսեք հրաշվում Ալիևի բանակցությունները ոնց էր, դա քուլիսում էր խոսում։ Հասկանալի է, հաղթանակ է, բայց այդ հաղթանակը իր աշխատում չի։ Բայց մեր ազգի մեջ բերում են ծերմացում են, որ Ադրբեջանը մեզ հաղթել, Ադրբեջանը ի՞նչ հաղթել, ոչ մի բան չի հաղթել, ժամանակավոր ժամանակաշրջանա, մենք նորից կվերածնվենք, մենք նորից էլի հզոր ազգ կդառնանք, որովհետև մենք ունեցել ենք հզոր աշխատանքներ։ Եթե հազարամյա տարիներ մենք հիմիկա ժամանակները մեր բոլորիս ամեն մեկից ոնց որ դուք եք ասում, ոնց որ դուք եք, մեր մեզանից պիտի ամեն մեկս պիտի ակտիվ լինեք, բայց սերմացնեք լավ մտքեր, սերմացնեք մեր ազգի հզորությունը, սերմացնեք մեր ազգի վրասման իր պատմական թեզմեք, մենք պարտք ունենք, մեր անելիքներ ունենք, մեր նախնիները կյանք են ձլաբերել իրան, որ մենք ապրենք, ու շարունակենք ու փոխանցենք մեր ապագա սերունդի, չէ։ Եկել է միակ ժամանակահատված, մենք մտածում ենք տարբերակները, տարբերակ չկա, եկել է ժամը, մենք պիտի զոհաբերենք մեզ, ուրիշ տա միջեմ չներադրենք մեզ, ոչ մի բան չի լինելու, չի իրականանալու, ծանր ժամանակները, որովհետև հետո նայեք Արցախը կորցրինք, եկավ հասավ Տավուշին, Արցախի մասին մոռացան, այս է Տավուշների ազգի չի կարելի տեղ, ընդհանուր մաս-մաս խոսելով, մաս-մաս տարբերելով չի կարելի, ընդհանուր հարցաստակ, ընդհանուր ծանր ժամանակ դեր, ամեն մեկի ակտիվությունը դա պարտադիր է, ես բոլորից խնդրում եմ, այսօրվա իրավիճակը, որ խոսքի սրբազանը այս շարժման հետ կապված, ես չգիտեմ, իմ մեջ այդ շարժումը, թե այդ անձը, թե իմ մեջ իրոք Արցախի գործությունը ռուսը հավատարմած էր։ Ես որպես որոնորից եմ ասում եմ, դաժան ճանապարհները անցնելուց հետո, նո չկա դեպք, որ տարբեր տեղ հանդիպում էի, խոսում էի, ես մեկ էր, չէի ոգևորում, չէի կարում, արտացրել է ռուսը հավատ, այդ ռուսը հավատը ինձ ձեզ ուշադրել, ու մենակ ինչի, բոլոր օրեցօր տեսնում եմ, որ ասում եմ, ինչա կատարվում։ Այ, ես գիտեմ, թե սա այն սկզբունքն է, որ մենք ինքնամաքրվենք, զորից վերածնվենք, դա կարևոր բան է։